Ողջույն, սեպտեմբերի 9-ին տեղի կունենա Փաստաբանների պալատի նախագահի ընտրությունը։ Թեկնածուն մեկն է պալատի գործող նախագահ Արա Զորաբյանը։ Սիվիլնետի տեղավարում այսօր ես հյուրընկալել եմ նրան։ Պարոն Զորաբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, եւ առաջին հարցը։ Անկախ ձեր ցանկության, ձեր ընդդիմախոսները միասնական թեկնածու չներկայացրեցին։ Ինչն է պատճառը ձեզ։ Իհարկե պատճառները ես երևի թե չկարողանամ ճիշտ ձևակերպել։ Նրանք նշում են, որ իրենց նպատակը պալատի նախագահ դառնալը չէ, այդ իսկ պատճառով տեկնացու չեն առաջադրել, եւ իրենց քննադատությունը թիրախ հենց այդ պատճառով չէր։ Բայց բոլոր դեպքերում, եթե իմ ընդդիմախոսների տեսակետը հարգելով իհարկե, եթե հաշվի առնենք, որ նրանք գտնում են, որ հա, ես որպես պալատի նախագահ վնաս եմ տալիս Փաստաբանների պալատին, ապա ես կարծում եմ, որ առնվազն իրենք պետք է ներկայացնեն տեկնացու և իրենց գաղափարները ներկայացնային փաստաբանների հանրույթին, համոզեին, որ լավ կլինի ընտրել այս մարդուն, որովհետև, չգիտեմ, այն մարդը պալատին վնաս է տալիս։ Այս առումով ի վերջո այս հարթակը, հա, ընտրությունները նամանավանդ, այս ձևը, քաղաքակիրթ ձևը գալու և սեփական ծրագրերին առաջ տանելու համար։ Պարոն Զորաբյան, ձեր ընդդիմախոսները գործադուլի կոչեր են անում և բոյկոտում են ընտրությունները։ Դուք սա որևէ կերպ փոխկապակցում եք պալատի խորհրդի ընտրության հետ? Ի վերջո այդ ժամանակ ձեր բոլոր ընդդիմախոսները մասնակցեցին, այդ թվում Ռուբեն Սահակյանը, որը չընտրվեց։ Գիտեք ինչ, գործադուլը այդ բողոքի ակցիան ինքը ծայրահեղ միջոց է։ Ծայրահեղ միջոց, երբ որ դու տեսնում ես, որ այլևս հնարավորություն չունես որևէ կերպ հասնելու հաջողության, դու ընտրում ես այդ ճանապարհը, որը իհարկե այդքան էլ ցանկալի միջոց չէ, բայց ստիպված ես գնում։ Մենք ինքներս 2012 թվականին կազմակերպեցինք, ընդ որում նախաձեռնող խմբի մեջ ես ինքս եմ եղել, մոտ 600 փաստաբաններ հավաքվեցինք և Վճռաբեկ դատանի դատական այդ պրակտիկայի վերաբերյալ մեր դիրքորոշումը դժգոհության հայտնեցինք։ Այս բողոքի ակցիայի մասով ուղղակի մի քանի նկատառում կներկայացնեմ։ Նախ առաջ ես հարգում եմ իմ գործընկերների դիրքորոշումը այն առումով, որ փաստաբանները անկախ են, այսինքն նույնիսկ երկու փաստաբան կարող են իրենց համար բողոքի ակցիա անեն, և այստեղ փաստաբանների պալատը մաքսիմում կարող է նրանց օժանդակել։ Երկրորդ, մենք պատրաստ ենք մեր դալիճը տրամադրել մեր գործընկերներին հենց այդ օրը, եթե իրենք ինչ-որ միջոցառում են ցանկանում կազմակերպել և նույնիսկ դատավարչությունների հետ կոնտակտն ապահովել, որպեսզի գան իրենց ասելիքը ներկայացնեն։ Սա միանշանակ մենք կօժանդակենք։ Իսկ ինչ վերաբերում է զուտ բողոքի ակցիայի մեթոդաբանությանը, հա, կամ բովանդակությանը, ասեմ հետևյալը, որպեսզի շատ փաստաբաններ հավաքվեն և թիրախնել, հա, պետական մարմիններն են, ենթադրում եմ թիրախը, իրենք ընկալեն, թե ինչու համար այս բողոքի ակցիան, ապա կարծում եմ պետք էր իմ կարծիքով իհարկե, որպես փաստաբան Արա Զորաբյանը ներկայացնում, կարծում եմ պետք է ավելի, ոնց ասեմ, փաստարկված այն ներկայացվեր, հա, ինչու է դա արվում, նպատակը որն է։ Եթե մենք ասում ենք ապօրինի խուզարկություններ, ապա բոլորս էլ լավ գիտենք, որ դա խուզարկություն չի։ Եթե խուզարկություն չի, մենք կոչ ենք անում ապօրինի մի խուզարկեք, ապա ստացվում է ինքնանպատակ ինչ-որ ակցիա է դառնում։ Երկրորդ, եթե մենք ասում ենք, որ սա ապօրինի զննություն է, հա, նույնիսկ լավ ապօրինի խուզարկություն, ապա ինչ միջոցառումներ ենք իրականացրել, որոնք արդյունք չեն տվել, և մենք հիմա անցնում ենք այս ծայրահեղ միջոցին։ Չէ՞ որ լավ, եթե ես փաստաբան եմ, ուզում եմ մտածեմ, գնամ մասնակցեմ, թե ոչ, ի վերջո մենք բոլորս անկախ ենք։ Պալատը որևէ մեկին չի կարող ստիպել մասնակցել կամ չմասնակցել այդ միջոցառմանը։ Ինչ է ստացվում, հա, ինչ ենք արել։ Օրինակ, եթե ապօրինի խուզարկությունը արդյոք դիմել ենք իրավապահ մարմիններին, որովհետև դա նշանակում է պաշտոնատար անձը առնվազն քրեական օրենսգրքի մի քանի հոդված է խախտել, թեկուզև մեկը նշեմ, փաստաբանի մասնագիտական գործունեության է խոչընդոտել, այսինքն կարելի էր դիմել իրավապահ մարմիններին, որ հետո անցնել առաջ։ Երկրորդ, կարելի էր դիմել վարչական դատարան, իհարկե այս ճանապարհը մի քիչ ավելի երկարատև կլինի, բայց դա էլ էր ճանապարհ։ Այս ռանից հետո կարծում եմ ավելի համոզիչ կլիներ մեր գործընկերներին հրավիրել, և մյուս կարևոր փաստարկը, ես այդ կոչն էլ կարդացի, ճիշտն ասած, վերջում բողոքի ակցիայի նպատակը, որ մենք կձախողենք դատական նիստերը, և դուք կտեսնեք, որ իրոք փաստաբանները արդարադատության կարևորագույն մասն են կազմում, և իրոք այդպես է։ Բայց պատկերացեք, եթե կոչի ներ հետ, այսինքն նախ վերջաբանում կայսպի ձևակերպում, մենք բոլոր դեպքերում կմասնակցենք անհետաձգելի դատական նիստերի, այսինքն սա թիրախի համար, պետական մարմնի համար սա ոչինչ չասեց, այսինքն չի ստացվի, հա, մենք ամեն ինչի պատրաստ ենք գնալ, կհանդիպենք, եթե շաբաթ օրը անձրև չգա, այսինքն այս ձևակերպումը պետական մարմնին բան չի ասի, իրանք բոլոր դեպքերում էլ վստահորդները կարող են պնդել, որ փաստաբանը գնա մասնակցի, որովհետև դա ինձ իրենց անհետաձգելի գործն է, ավելին քաղաքացական և վարչական գործերով փաստաբանները ընդհանրապես խնդիր կունենան մասնակցելու, ինչու, որովհետև նույնիսկ եթե համաձայն լինեն,
որովհետև քաղաքացական գործով փաստաբանի բացակայությունը արգել չի գործի քննությունը շարունակելու համար։ Չներկայացավ, շարունակեց խնդիր ունենալու փաստաբան իր վստահորդի հետ։ Ես իհարկե սա որպես կազմակերպչական նկատառումներ եմ ներկայացնում, բոլոր դեպքերում ինչպես արդեն նշեցի, մենք դալիշ կտրամադրենք իրենց։ Պարոն Ջուբեն, ցրան 4 տարի առաջ փաստաբանները միահամուռ պայքարեցին արդարդատության նախարարության մի նախագծի դեմ, որը եթե ընդունվեր, ապա փաստաբաններից պետք է ամեն տարի գանձվեր 60,000 դրամ պետական տուրք։ Այդ ժամանակ նույն սեղանի առջև նստած եք դուք եւ նաեւ ձեր ներկայի անդիմախոսները։ Ինչն է պատճառ, որ այսօր այդ միահամուռ պայքարը, այդ մթնոլորտը չկա, օրինակ նույն ծնությունների եւ խոզարկությունների վիճահարույց ինստիտուտների հանդեպ։ Այսպես ասեմ, զնությունների մասով միշտ եղել է խոչընդոտներ։ Հիմա իհարկե մեր գործընկերները, որոշ գործընկերներ փորձում են դա ներկայացնել որպես ծայրահեղ միջոց, այս սա եղել է Արա Զորաբյանի օրոք։ Իմ պաշտոնավարման օրոք եղել է ՊՊԾ-ի գնդի գրավում։ Իմ պաշտոնավարման օրոք իսլամիստական այդ պետությունը ստեղծվեց։ Այսինքն, այդ ամենը մեղավորը երևի ես եմ։ Նախկինում էլ եղել նմանատիպ իրավիճակներ, հա, եւ միշտ է փաստաբանները դրան հակազդել են։ Մենք սրանից երևի 1 տարի առաջ նույնիսկ ակումբի նիստում քննարկեցինք էլի նմանատիպ իրավիճակ, երբ որ փաստաբանին դատարանում վերակնիչքերական դատարանում փորձել են զնուցային ենթարկել։ Բայց հիմա պատճառը ո՞րն է, փորձենք հասկանալ պատճառը ես բայց ո՞րն է ասում։ Ես ասում եմ մշտապես մենք խնդիրներ ունեցել ենք, բայց հիմա խնդիրների լուծման մասն ենք խոսում։ Հիմա ես ինչ էլ անեմ, հա։ Հիմա ավելի սրված չեն այդ խնդիրները։ Իհարկե սրված են, որովհետեւ ինչով են պայմանավորված։ Այսինքն այդ հանրահայտ դատական նիստերով դա իհարկե սրված են, որովհետեւ մամուլն էլ է հաճախակի լուսաբանում, բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Ես կարծում եմ, որ այստեղ նաև փաստաբանների պալատին թիրախավորելու միտում կա, եւ այդ միտումը ոչ թե գալիս է կոնկրետ փաստաբանից, այդ միտումը գալիս է ավելի վերևից։ Մասնավորապես մեր մոնիտորինգի տվյալները ցույց են տալիս, որ օրինակ մի քանի լրատվամիջոցներ, որոնք ուղղակի կապված են կամ կապված չեն Pan Armenia Media Group-ի հետ, կոնկրետ հիրախավորել են փաստաբանների պալատին։ Իսկ մենք գիտենք ով է Pan Armenia Media Group-ի վարողը, հա, այդպես ասած։ Եվ օրինակ առաջին AM, News AM, Armenia հեռուստաընկերություն, այս լրատվամիջոցների իշխանություններից է գալիս, թե իշխանությունների հետ փոխկապակցված հետևությունները, դուք կասեք, դետոյսն մասին կարծում եմ մեր հանդիսատեսները կամ հեռուստադիտողները վերլուծում կանեն, բայց կոնկրետ ես այս միտումն եմ արձանագրել եւ բնականաբար արդեն ինձ համար տեսանելի է եւ իմ շատ գործընկերների համար տեսանելի է, թե որտեղից է գալիս այս ծուխը։ Բայց ի տարբերություն շատ երևի սուբյեկտների պետք է նշեմ, որ փաստաբանները իրենք պայքարող են, փաստաբանը դա պայքարող տեսակ է։ Եվ մենք համարժեք հակառակորդ ենք տալու ով ուզում է լինի եւ ինչ պաշտոն ուզում է զբաղեցնի։ Միանշանակ մենք մեր հակառակորդը տալու ենք։ Եվ իզուր չեն այս խոսակցությունները, փաստաբանների պալատը պետք է պարակտենք լինեն մի քանի պալատներ նմանատիպ, այսինքն վերադարձ նախկին նմանատիպ սպառնալիքներ եղել են այն ժամանակ, երբ որ դուք ճիշտ նշեցիք 60,000 դրամի հարցով։ Ինձ այն ժամանակ նույնպես պետական ակցիաներից սպառնում էին, հա, որ այ մենք մի քանի պալատ կստեղծենք, այսպես մի աղմկեք այս նախաձեռնության դեմ, բայց մենք աղմկեցինք եւ հաջողության ասենք այսօր ցավոք փաստաբաններն են այդ հարցը բարձրացնում։ Հիմա ես չգիտեմ, այդ փաստաբանները ուղղորդվում են որոշ պետական տրամադրությունների ազդեցության տակ, թե իրոք իրենց ինքնաբուխ չեն կարողանում իրենց տեղը գտնել այսօրվա պալատի կառուցվածքի մեջ, որովհետև առաջ իրենց շատ լավ են զգացել, հա, առաջ օգտվել են ցանկացած արտոնությունից, այսօր որևէ արտոնություն չունեն իրենք։ Հիմա այդ դիսկոմֆորտն իրենց ստիպել նման քայլի գնալ, թե իրոք իշխանական ինչ-որ տրամադրություն կա։ Բայց բոլոր դեպքերում անկախ նրանց ցանկություններից մենք փաստաբաններս դրա դեմ պայքարելու ենք, մեզ չի կարելի վախացնել։ Հակառակը, ինչքան մեզի սեղմեցին, մենք պիտիով, մենք պետքեով չենք գնա որևէ տեղ։ Դրա համար ուզում եմ նշեմ, որ այս ալեկոծությունները պատահական չեն։ Կարճ պատասխան եմ ակնկալում, այսինքն դուք ներքին խնդիրներ չեք տեսնում, միակ խնդիրը կապված է իշխանական օղակների հետ, այսինքն իշխանության կողմից ձեր նկատմամբ ճնշումների։ Նայեք, ներքին խնդիրները մենք ունենք, նույնիսկ իմ նախընտրական ծրագրի մեջ ես ներքին խնդիրների մեջ արձանագրել եմ այդ փաստը, որ փոքրատիվ փաստաբաններ փորձում են պարակտել փաստաբանների պալատը, փաստաբանների միասնականությունը։ Եկեք այսպես անենք, հա, ի վերջո մենք 1851 փաստաբան ենք։ Ոնց ուզում են լինի, կլինեն փաստաբաններ, ովքեր ինչ-որ պետական մարմինների ազդեցության տակ են։ Չէ՞, չենք բացառում։ Եվ եթե փաստաբանների պալատը անկախ չէ մի խումբ փաստաբաններից, ապա փաստաբանների պալատի անկախության մասին չի կարելի խոսել։ Մենք անկախ ենք ինչպես պետական մարմիններից, այնպես էլ մի խումբ փաստաբաններից։ Փաստաբանների մեծամասնությունն է խաղի կանոնները թելադրում, եւ այդպես էլ պետք է լինի, դա է ժողովրդավարական ձևը։
Իսկ թե իշխանության ներկայացնելը ինձ թվում է որ մարդիկ են ովքեր պաշտոն են զբաղեցնում եւ մարդիկ են ովքեր ունեն ինչ-որ ծրագրեր, ինչ-որ ամբիցիաներ։ Բայց ի վերջո դա չի ստացվելու, որովհետեւ Պաստաբանների պալատը ի վիճակի է իրեն պաշտպանելու։ Պանսերոբյան, 2013-ին ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, որ Պաստաբանների հետ զրույցների ընթացքում մի խնդիր եք արձանագրել կապված անդամավճարների հետ, մասնապես մարզերում Պաստաբանների անդամավճարների, որը համեմատության կարգով, եթե Երևանի հետ համեմատենք, ապա ավելի բարձր է մարզերում վճարողունակությունը, ավելի քիչ է, մարդիկ են քիչ վճարում, Պաստաբաններն էլ քիչ աշխատում են։ Ու ցանկանում եք փոփոխություն կատարել այս ուղղությամբ, որևէ բան հասցրեցիք անել այս ընթացքում։ Այո, նախ ասեմ, նախընտրական ծրագիրը 2013-2017 թվականների, այդ ծրագրին ես վերաբերվել եմ որպես պայմանագրի։ Պայմանագիր կնքված իմ եւ Պաստաբանի միջեւ։ Կապ չունի, Պաստաբանը ինձ ընտրել է թե ոչ։ Ի վերջո, թե Պաստաբանների մեծամասնությունը ընտրել է ինձ, նշանակում է ընտրել է նաեւ նախընտրական ծրագիրը, այսինքն վավերացրել է պայմանագիրը։ Այդ ուղղությամբ այո, քայլերը կատարվել 120 կմ գերազանցող բնակավայրում բնակվող պաստաբանների համար արտոնություններ են նախատեսել որոշակի, այսինքն ավելի քիչ քանակի վճարում։ Երկրորդ, ասեմ, որ մենք մի բարերարի միջոցով մոտ 210 պաստաբանների տրամադրել ենք 1 տարվա անդամավճարների, այսինքն վճարման հավաստագրեր, եւ դրանց մեջ մեծ մաս են կազմել մարզերի պաստաբանները։ Այսինքն մշտապես ցանկացած միջոցառում կազմակերպելիս մենք մտածում ենք մարզի համար որևէ մի դրական քայլ արձանագրել։ Մենք վերջերս էլ, այսինքն նախկինում ստեղծեցինք մարզային համակարգողների ինստիտուտը։ Ինչ է դա։ Յուրաքանչյուր մարզում փաստաբաներ ընտրում են իրենցից մեկին, հա, ով դառնում է մարզային համակարգող, եւ պալատը արդեն մարզային համակարգողի միջոցով համախմբում է փաստաբաներին, իրենց պրոբլեմներին է ավելի քաջատեղյակ լինում եւ փորձում է ինչ-որ կերպ դրանք կարգավորել։ Մենք մարզերում գրասենյակներ բացեցինք, մարզերում փորձեցինք այդ պրոբոնո անվճար իրավաբանական ծրագրեր իրականացնել, այսինքն փորձեցինք մարզի փաստաբանի դերը բարձրացնել հենց մարզի շրջանում։ Այո, ես կարծում եմ, այո, բայց իհարկե այս ամենի գնահատողը լինելու են փաստաբանները։ Խնդրում եմ հայկիրճ ներկայացնել ձեր նախընտրական ծրագիրը, այսինքն այն ուղղությունները, որոնց շուրջ դուք պետք է աշխատեք առաջիկայում, եթե ընտրվեք պալատի նախագահ։ Ծրագիրը մոտավորապես ներքին եւ արտաքին խնդիրները իհարկե արձանագրվել են, որոնք են այդ խնդիրները, ուղղակի ծավալուն է ձեր եթերի ժամանակը չի բավարարի ներկայացնելու, բայց նշա մի քանիսը այս ծրագրի մեջ օրինակ փաստաբանական գրասենյակների զարգացման ուղղված միջոցառումներ են նախատեսվում։ Մենք ունենք փաստաբանական գրասենյակներ, ընդ որում ունենք եզակի գրասենյակներ, որոնք լավ առաջադեմ են եւ այլ պետության փաստաբանական գրասենյակների հետ համագործակցության արդեն լուրջ փորձ ունեն եւ օտարերկրյա ներդումներն են սպասարկում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այ մյուս գրասենյակների մակարդակը նույնպես բարձրացնենք, որովհետեւ դա է մեր ապագան։ Դա մեկ։ Երկրորդը, փաստաբանների ժամանակակից տեխնոլոգիաների միջոցների կիրառում։ Այսօր շատ հեշտացված մեխանիզմներ, համակարգեր կան, որ փաստաբանը կարողանում է հեշտ պլանավորել իր աշխատանքը։ Ընդ որում նախատեսում եմ, որ պետք է ապագայում ստեղծել մի ծրագիր, գրասենյակի կառավարման ծրագիր, որպեսզի փաստաբանը իր գործերը պլանավորի, հա, օրինակ, չգիտեմ, դատական նիստեր ունի մի քանի, համակարգը իրեն ավտոմատ հիշեցնի, որ այս ինչորը դատական նիստ է, այսինքն այս գործի հետ պետք է այս պայմանագիրը կնքվի, այսինքն ինչ-որ իր աշխատանքը հեշտացնող միջոցներ ենք փորձում կազմակերպել։ Մյուսը, պրոբոնո ծրագրի հարկային քաղաքականության բարելավում։ Այսօր պետությունն էլ խրախուսում է փաստաբանին, որ անվճար իրավաբանական օգտություն տրամադրեք, որովհետև բոլորս էլ լավ գիտենք, որ պետական միջոցները չեն բավարարում բոլորին ապավել անվճար իրավաբանական օգտությամբ։ Եվ պետությունը ինքը խրախուսում է, բայց եկեք տեսնենք, որ հակառակ տեսակետից, հարկային վարչարության տեսակետից անվճար իրավաբանական օգտության տրամադրումը նաև հարկային ենթակա է։ Եթե ավելացած արժեքի վճարող է կազմակերպությունը, ապա եթե ինքը անվճար իրավաբանական օգտություն տրամադրեց, ապա ավելացած արժեքի հարկ է վճարում։ Այսինքն նախատեսում ենք, որ այս քաղաքականությունը փոխվի, որպեսզի գոնե պրոբոնո ծրագրի դեպքում փաստաբանական գրասենյակը հարկեր չվճարի։ Բարի, շնորհակալություն։ Մյուս կետերին կարծում եմ փաստաբանները կծանոթանան, ես հետևյալ հարց ունեմ, որը վերաբերում է Հանրային Պաշտպան ինստիտուտին։ Ես ամենևին չեմ ցանկանում արատավորել այս ինստիտուտը, բայց մի խնդիր կա, որը շուտ կցանկանայի զրուցեք։ Տեսեք, շատ հաճախ քննադատություն է լինում, որ Հանրային Պաշտպանները համագործակցում են ազգային անվտանգության ծառայության դատախազության քննչական կոմիտեի հետ ի վնաս իրենց վստահորդների։ Դուք նման խնդիր արձանագրել եք ու ինչպես անել այն լուծելու համար։ Ոչ, նման խնդիր չկա, իրականում չի կարող բացատրեմ ինչու։ Նախկինում, երբ որ Հանրային Պաշտպանի փոխարեն ցանկացած պաստաբան կարող է ներգրավել անվճար հիմունքներով քննիչի որոշմամբ
եւ հետո քնիչի տրամադրած տեղեկանքի հիման վրա այդ փաստաբանը վարձատրվում էր պետությունից, բայց շատ չնչին գումարներ։ Այն ժամանակ նույնիսկ դա կոռուպցիոն լուրջ ռիսկ էր պարունակում եւ փաստաբանը քնիչից ընդնում էր կախման մեջ։ Այսինքն քնիչը կարող էր իրեն լավ տեղեկանք տրամադրել ու շատ գումար ստանալ։ Մենք դեպք ենք ունեցել, երբ որ դա խոսում են այ մեր ավագ գործընկերները, որ քնիչը տեղեկանք էր տվել եւ որ հաշվարկում էր, փաստաբանը ստացում է 1 օրվա մեջ 26 ժամ է աշխատել։ Այսինքն այստեղ փաստաբանը քնիչին ընկալում էր որպես գործատու։ Հանրային պաշտպանի գրասենյակի ինստիտուտի ներդրումամբ դա փոխվեց։ Այսօր հանրային պաշտպանը կոնտակտ չունի քնիչի հետ։ Այսինքն որոշումը պաշտպան նշանակելու վերաբերյալ գալիս է հանրային պաշտպանի գրասենյակ, ղեկավարն է մակագրում գործը, հանրային պաշտպանը ստանում է բարձր աշխատավարձ եւ հանրային պաշտպանը որևէ կախում չունի քնիչից։ Նա կախված է միայն վարկագծի կանոնագրքից։ Այսինքն նա պետք է ղեկավարի օրենքով եւ վարկագծի կանոնագրքով։ Ուրիշ կախվածու նա չունի, չէլ կարող լինել։ Անհատական դեպքեր կարող են միշտ լինել ցանկացած միջավայրում։ Ի վերջո փաստաբանական արտոնագիրը չի կարողանում, այսպես ասեմ, ստուգել մարդու լավ կամ վատ լինել։ Նա մաքսիմ գիտելիք է ստուգում։ Եվ այս պայմաններում կարող են դեպքերում, բայց ցանկացած դեպքում մենք շատ արագ միջամտում ենք, արագ արձագանքում ենք։ Այսօր գնալեք մի ձևակերպել կուզենամ ասեմ, միշտ եղել է նախկինում էլ խնդիր, այսօր էլ այդ խնդիրը կա հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածությունը։ Նախկինում էլ է դա խնդիր եղել եւ դա լուծելու համար մի շարք միջոցառումներ են իրականացնել, որի մասին ես մանրամասն կխոսեմ։ Բայց լուծվել է։ Օրինակ ինք հանրային պաշտպանի հաստիկ ավելացվեց։ Հիմա նոր նախագիծը արդեն ազգային ժողով հասել, որը որոշակի այլ ընտրանկային միջոցներ են ներդրվելու, որոնք էլի թեթևացնեն դա։ Բայց մի կարևոր բան էլ կա, մենք նաև զուգահեռ նպատակ ենք դրել հանրային պաշտպանի որակը բարձրացնել գրասենյակի։ Իսկ որակի բարձրացումը, դուք լավ գիտեք, որ ինչը պետական է, մեր մոտ ասոցացված է, որ դա անվորակ է, չէ՞, նույնիսկ բժշկական ոլորտում կամ այլ ոլորտներում պետ պատվերները մեզ համար համարվել են որպես անվորակ ինչ-որ մի ծառայություն։ Մենք որակը բարձրացնենք, բայց որակի բարձրացումը զուգահեռ բերում է ծանրաբեռնվածության։ Երբ որ քաղաքացին ասում է, ասեք, հանրային պաշտպանները նայեք արդարացումների են հասնում եւ վերջերս հանրային պաշտպանները շատ հաճախ են արդարացումների հասնում։ Նայեք, ասում են, մենք ասեք վճարում ենք եւ արդարացում չունենք, եկեք գնանք այս ճանապարով։ Ի վերջո նայեք, հանրային պաշտպան տրամադրում է անվճարունակության հիմքով, բայց քրեական արդարադատության դեպքում օրենսդիրը բացի վճարունակության, այսպես ասեմ, չափանիշից, նաեւ մեկ այլ չափանիշ է տալիս՝ արդարադատության շահ։ Եվ այստեղ կոպիտ ասած, եթե նույնիսկ մի մեծահարուստ մեղադրյալ ասեց, ես ուզում եմ պաշտպան ունենալ, բայց չեմ ուզում վճարել, որ պաշտպանին բերեմ, պաշտպան ունենալ արդեն պարտադիր է դարձնում փաստաբանի մասնակցությունը, այդ ցանկությունը արտահայտելը։ Արդեն քնիչը նշանակում է հանրային պաշտպան։ Մենք այս դեմը չենք կարող առնել առանց օրենքների փոփոխությունների։ Այսինքն արդարադատության շահով պայմանավորված հանրային պաշտպան նշանակում է նույնիսկ վճարունակ անձի։ Պարոն Զորաբրյան, Ժիրեր Սեֆիլյանի եւ մյուսների գործով մենք ականատես եղանք մի դեպքի, երբ դատավոր սանկցիաներ կիրառում փաստաբանների նկատմամբ ու նրանց հեռացնում գործի վարույթից ու հանրային պաշտպան էր ներգրավում, սակայն ինչպես անբաստանյալ է, այնպես էլ հանրային պաշտպանը հրաժարվում են այդ գործընթացում ներգրավել, սակայն դատավորը շարունակում է ներգրավումը իրականացնել։ Սա ինչ որ օրենսդրական բաց է, ու ինչպես է գլուցումը պատկերացնում։ Նա քթիր ինչու՞ն է կանոն։ Օրենքը պարտադիր է համարում փաստաբանի քրեական գործով մասնակցություն դատական նիստին։ Քաղաքացիական վարչական գործով այդպիսի սահմանափակում չկա։ Քրեական դատավարության օրենսգրքով հստակ ասում է. պաշտպանը չի կարող դալիճը, նիստերի դալիճը լքել առանց նախագահող դատավորի թույլտվության։ Այսինքն, երբ որ հանրային, երբ որ փաստաբանը լքում է դալիճը, անկախ որևէ պատճառից, նա ստացում է հակառակ վարկագիծը դրսևորում օրենքի հստակ պահանջին։ Նա խախտում է քրեա դատավորական այդ կանոնը։ Բայց եւ այստեղ դատարանները սանկցիաներ են կիրառում, բայց արդյոք այդ քրեա դատական օրենքի խախտումը զուգահեռաբար բերում է վարկագծի կանոնագրքի խախտման, այսա արդեն որոշում է պալատի խորհուրդը։ Եվ մենք ունեցել ենք դեպքեր, երբ որ պալատի խորհուրդը ասել է ոչ, խախտում չկա։ Այո, կա խախտում, որ քրեա դատական կանոն է խախտել, բայց դրա համար ունեցել է փաստաբանը ծանրակշիռ պատճառ։ Հիմա դատարանի տեսակետից դիտարկենք խնդիրը։ Նա առանց պաշտպանի չի կարող գործը քննել, եւ եթե որպես սանկցիա, նա նաեւ սանկցիա կիրառում մեղադրալների նկատմամբ, նա հեռացնում է մեղադրալին դատական նիստերի դալիճից, որովհետեւ օրինակ, չգիտեմ, ինչ-որ իր համար ոչ ընդունելի վարկագիծ է դրսևորում, չխոսենք դրա իրավաչափության եւ համաչափության, հա, մասին։ Այս դեպքում պաշտպանը պարտավոր է մնալ դատական նիստերի դալիճում եւ պաշտպանել իր վստահությունը, բայց պաշտպանները հավանաբար մտածելով, որ անարդար սանկցիայի է ենթարկվել իրենց վստահորդը, որպես երևի բողոքի քայլ այդպես են անում, նամանդ երբեմն իրենց վստահորդներն են իրենց ասում առանց մեզ չմասնակցի։ Եվ այս դեպքում արդեն դատարանը նշանակում է հանրային պաշտպան։ Քրեա դատավարական կանոնը հստակ է այդ մասում, ասում է նշանակում է պաշտպան, եւ այս դեպքում հանրային պաշտպանը ստիպված քրեա դատավարական պարտադրանքի ուժով պետք է գնա այդ դատական նիստերին մասնակցի։
Այստեղ իհարկե տարբեր տեսակետներ են, չէ՞, նաև հանրային պաշտպանները ինտեգրիկության բարձրացնում են այդ հարցը, որ սահմանադրականության խնդիր կա, որովհետև ի վերջո նայեք, հանրային պաշտպանը ի վերջո եթե իր վստահորդի հետ, վստահորդ բառն է ուշում է, որ պետք է լինի վստահության ինչ-որ մոտեցում։ Եթե իր վստահորդը իրեն չի ասում, ինչ տակտիկական միջոցներով գնալ առաջ, ինչպես պաշտպանվել, նա կարծես թե չի կարողանալու պաշտպանել, այո, եթե բժիշկի վրա օրինակը բերենք, եթե բժիշկ հիվանդը չի ասում, ինքը իր որտեղն է ցավում, բժիշկը չի կարող նրան բուժել, իսկ աշկաչափով բուժելը կնշանակի վնասել հիվանդին։ Ցավոք այս խնդիրը ունենք, եւ այստեղ իհարկե մենք ինքներս էլ հիմա այնպես չէ, որ միանշանակ դիրքորոշում ունենք, թե որն է ճիշտ։ Եվրոպական դատան էլ այս մասով իր տեսակետն է հայտնել, մենք հիմա այդ միջազգային փորձնել ենք ուսումնարում, փորձում ենք ինչ-որ մի լուծում գտնել։ Եվ վերջին հարցն ու ցանկանում եմ կրկին անդրադառնանք առաջին հենց կետին, ընտրություններին։ Ինչպես ես հասկացա ձեր պատասխանից, փաստաբանները սեպտեմբերի 9-ին ընտրելու են ոչ թե Արա Զորաբյանին, այլ ներգրաված են լինելու իշխանություն եւ փաստաբանների պալատ ինչ որ պայքարի մեջ ու դրա արդյունքում ընտրությունն են կատարելու։ Չեմ կարծում այդպիսի բան, չէ, ես դա չի ուզում ասել, բայց ես կարծում եմ, որ որոշ անձինք, սուբյեկտներ, դա ես չեմ կարծում պետությունն է։ Ի վերջո նույնիսկ եթե անձը, որը պաշտոն է զբաղեցնում, դա ինքը իր ինքը պետություն չի ներկасնա, կարող է ինքը ինքնուրույն իր ծրագրերն ունենալ եւ ինքնուրույն որ մտածել, որ պետք է այս ոլորտում ունենա ինչ-որ վերահսկողական գործառույթ եւ փորձի իր լծակներով դա օգտագործել։ Ինձ թվում է ավարտել շատ այդ եղանակս է, բայց ինձ թվում է փորձել են ուղղակի վարկաբեկել այս միակ կառացած կայացած կառույցը, որը անկախ կառույց է, որով է պետական մանուչ չի ենթարկվում։ Փորձում են այս կառույցին ուղղակի վարկաբեկել, այսինքն փորձում են այն կաթի մեջի ճանճը դառնալ, որ ի վերջո չէ, նայեք, այստեղ է լավ չի։ Ի վերջո ես ասեմ, սխալ զրպարտչական տեղեկատվությունը միշտ վերում է նրան, մարդը ապա մոտիվացվում է։ Այսինքն պատկերացեք, դուք աշխատում եք, հա, այստեղ եւ ամեն ինչ ջանք չեք խնայում, աշխատում եք եւ ցես փոխանակ գովեստի խոսքեր լսեք կամ նույնիսկ հրախուսանքի փոխարեն ցես սկսեն միշտ վարկաբեկել, վատաբանել։ Ինչո՞ւ մոտիվացված եք, պարոն Զորաբյան։ Ոչ, ես ապա մոտիվացված չեմ, որովհետեւ ես գիտեմ ուր եմ գնում եւ ես հաշվետու եմ մեր բոլոր փաստաբանների առջեւ։ Նույնիսկ այն փաստաբաններ, ովքեր ինձ քննադատում են, ովքեր, չգիտեմ, իմ օրը լույսը բացվելը չեն ուզում, միևնույն է, ես իրենց էլ եմ հաշվետու։ Դա որևէս է բան չի փոխում։ Եվ իրենց էլ եմ փորձելու օժանդակել ամեն հարցով։ Այսքան։ Շնորհակալություն, պարոն Զորաբյան։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 9-ին տեղի ունենալու Փաստաբանների պալատի նախագահի ընտրությունը մենք հյուրընկալել ենք Փաստաբանների պալատի նախագահի թեկնածու Արա Զորաբյանին։ Շնորհակալություն, շարունակեք հետևել CivilNet-ին։